Քրոնիկ միգրենի գլխացավերը բերում են նրան, որ պացիենտի կյանքի որակը նվազում է։ Հիվանդը չի կարող լիարժեք աշխատել, սովորել։ Այսօրվա օրով այդ խնդիրը լուծելի է։ Լուծման քայլերը հետևյալն են. սկզբից կատարվում է բոտոքսի ներարկում, որը միակ դիագնոստիկ հետազոտման մեթոդն է, որը նաև ցավազրկում է այդ ցավերը։ Ցավազրկելով նրան ցավերը, բոտոքսը ցույց է տալիս, որ փոքրիկ միջամտությամբ, վիրահատությամբ այս խնդիրը կարելի է արդեն շտկել մշտական պերսպեկտիվայով։ Փոքր կոսմետիկ միջամտությամբ, փոքր կտրվածքներով գլխուղեղ չի բացվում, ոսկոր չի բացվում, վիրահատությունը տևում է մոտավորապես ժամուկեսից 2 ժամ և հիվանդը 24 ժամ չանցած գնում է տուն։ Հնարավոր է այդ խնդիրը լուծել մշտական պերսպեկտիվայով։ Մի թողեք, որ միգրենը հաղթահարի ձեզ, նվազեցնի ձեր կյանքի որակը։ Կատարեք հետազոտությունը և փոքրիկ միջամտությունը և հաղթեք միգրենին։ Դա այսօրվա աշխարհում կայացած իրավիճակ է։ Զանգահարեք ստորին նշված հեռախոսահամարով և մենք կօգնենք ձեզ։